Ձեր հարցը արդեն հնչում էր այն կանխավարկածով, որ որևէ խախտում է տեղի ունեցել։ Ես տեղյակ չեմ որևէ խախտման մասին, և կառավարությունը իր ընդունված ընթացակարգերի համապատասխան ներկայացրել է թեկնածուին։ Ինչ վերաբերում է, դա ես կառավարության փոխարեն չեմ կարող մեկնաբանել, թե ինչով է պայմանավորված հենց այդ թեկնածուի առաջադրումը, բայց կարող եմ ասել, որ մենք ընկայլ խմբակցությունը առաջիկայում հանդիպում է կազմակերպելու թեկնածուի հետ, ծամանական դատարանի դատավորի թեկնածուի հետ։ Ես կարծում եմ այդ հանդիպումը կլինի այս շաբաթ, մինչև շաբաթվա վերջում այդ հանդիպումը կկազմակերպենք։ Հասկանալի է, որ բացի հանդիպումից, իհարկե, այն օրը, երբ կնշանակվի նիստը ազգային ժողովի լիագումար նիստերի ընթացքում, նույնպես բոլոր պատգամավորները կուղեն իրենց հարցերը, և մենք լրացուցիչ հնարավորություն կունենանք լսելու։ Ես անկեղծ ասած հաշվի առնելով նաև հարցի զգայունությունը այն առումով, որ մարտի 1-ի զոհերի իրավահաջորդներն են որոշակի դիրքորոշում ձևավորել, և հասկանալի է, որ ցանկացած հարց շատ զգայուն կարող է լինել, թույլ տվեք այդ առումով որևէ մեկնաբանություն չանել, որովհետև ամեն դեպքում խոսքը գնում է մի մարդու մասին, այս պահին թեկնածու է մի անձ, ով անմիջական որևէ կապ չի ունեցել որևէ դատավճրի հետ, դատական գործի քննության հետ, և առնվազն ես տեղյակ չեմ, որ որևէ այսպես հրապարակային ինչ-որ բան տեղի է ունեցել։ Այդ իսկ պատճառով ես թույլ տվեք այս պահին ես որևէ հստակ այսպես գնահատականներ չհնչեցնեմ, մենք դրա համար դեռևս ժամանակ ունենանք, մենք մեր կարծիքը որպես առանձին պատգամավորներ արտահայտելու հնարավորություն կունենանք, ես պարզապես առաջարկում եմ, որ մենք սպասենք և խմբակցությունը հանդիպի թեկնածուի հետ։ Ես չեմ ճանաչում թեկնածուին, ծանոթացել եմ ինչպես դուք նրա կենսագրությանը, այն տեղեկատվությունց, որը հրապարակային է, և այս պահին ունեմ միայն այդ տեղեկատվության հիման վրա նախնական, այսպես ասած, տպավորություն։ Մնացյալը, իհարկե, ծանոթ եմ բոլոր հանրային հնչած կարծիքներին թեկնածուի հետ կապված, բայց մենք պետք է սպասենք, և խմբակցությունը և առանձին պատգամավորները իրենց դիրքորոշումը ըստ այդմ կձևավորեն։ Ձեզ մի շնորհակալ եմ։ Ես անկեղծ, շատ անկեղծ եթե խոսեմ, ես կարծում եմ, որ ինչ թեկնածու էլ առաջադրվեր, միևնույն է որոշակի իրարանցում լինելու էր այդ թեկնածուի անվան շուրջ։ Կլինեին որոշակի շահառու խմբեր, ովքեր ավելի լավ կճանաչեին թեկնածուին, և իրենց կարծիքը կամ այս կամ այն փուլում ինչ-որ առնչություն ունեցած կլինեին, և իրենց կարծիքը կձևավորեին, կարտահայտեին ըստ այդմ։ Ինչ վերաբերում է այս թեկնածուին, ես նորից եմ ասում, կառավարությունը ազատ է ներկայացնել ցանկացած թեկնածուի, և ազգային ժողովը լսելով կարծիք ձևավորել, համապատասխան որոշում կկայացնի։